Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Արդահան քաղաքին մեջ տեղացել է առաջին ցույնը։ Պատերազմի մեկ տարի յետքանորոշ է Փերձորի միջանցքի 3 հայկական համայնքներ ու ճակատագիրը։ Հայաստան պետականությունն է հազարամյակներ շարունակ վահել մեր քաղաքագրթությունը, Գագիկ Կինոսյան։ Իրանը կհաստատի Հայաստանի տարածք օդար ուժերու ներխուժման հավանականությունը։ Չաբուշօղլուն ԵԱՀԳ-ի ընդհանուր քարտուղարին հետ քննարկած է Արցախի մեջ ստեղծված զգացությունը։ Արևմտյան Հայաստանի քարաչաթաղները Քյովաբարք դարձնելու համար ՅՈՒՆԵՍԿՕ-ին թիմում ներկայացուցած են։ Շենգալի ցեղասպանության մազաբուրձ եզիները կվերաթարնան իրենց տուները։ Գոմիդասի թանգարան ինստիտուտը առաջին անգամ հանրությանը կներկայացնի Վարդապետի բացառիկ քրատարանը։ Արևմտյան Հայաստանի Արդահան քաղաքին մեջ օդի ջերմաստիճանը նվազած է մինչև 2 աստիճան։ Երեկոյանը սկսած ցույնի դեղումներ են քաղաքը զածկված է սպիտակով, իսկ քաղաքացիները անակնկալի եկած են երկար սպասված ցույնի արդութենեն։ Ըստ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության 3 տարվա ընթացքին գոմերու համաձայնությամբ պիտի հաստատվի Փերձորի միջանցքի երկայնքով նոր երթուղի կառուցման նախագիծը։ Արցախի հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքներու նախարար Հայկ Խանումյանը գսե։ Հայկական մնացած համայնքներուն մեջ կա վերաթարցի հնարավորություն։ Նոր ճանապարհը հնարավոր է այնպես կառուցել, որ հայերը այնտեղ շարունակեն ապրել։ Նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության Փերձորի քաշատաղի շրջանը անօրինական ձևով անցած է Ադրբեջանին։ Արցախը Հայաստանին գաբող Փերձորի միջանցքի մեջ մի քանի համայնքներ կշարունակեն մնալ հայկական ռուս խաղաղապահներու վերահսկողությամբ։ Պատերազմեն ետ շրջկետրոն Փերձոր քաղաք վերաթարցած են հադուգենտ մարդիկ, ովքեր Գաբրինը սպասումով։ Քաղաքապետ Նարեկ Ալեքսանյանի դվյալներով 2000-ն ավելի փերձորցիներու 10%-ը դուն չէ եկած։ Փերձորի շրջանի 54 դպրոցներեն միայն մեկը մնացած է։ Միջանցքի բնակավայրերու փոլոր դպրոցականները ամեն օր աղավնո գասնին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը բարգևադրեց մշակույթի վաստակավոր գործիչ, ազգագրական բարերու մասնակետ Գագիկ Կինոսյանին, նշելով այս բարգևադրումը ցերանցյալի համար է, որպես Արևմտյան Հայաստանի ժառանգ, ինչպես նաև այն ներգայի և ապագայի, որտեղ կբահբանեք և կզարգացնեք հայկական մշակույթը։ Գագիկ Կինոսյանը արմատներով Արևմտյան Հայաստանի գարին քաղաքեն է, մեծ բադիվով կգրի այն ասկանունը, որ ու նախապատմությունը եկած է պատմական հայրենիքեն։ Կինոսյանը խոսեց մշակույթի մասին, հին հայկական բարեր ու տեսակներ են, անոնց որոնման ու վերագենդանացման ուղված քայլեր են։ Անդրադառնալով արցախյան պատերազմներում կարևորեց ռազմաբարեր ու թերն ու նշանակությունը, համեմատական տանելով հայ ճամփա մարդարվեստի հետ, նշեց, որ յուրաքանչյուր շարժում ինչպես մարդարվեստի մեջ, այնպես էլ բարի մեջ իր հադուկ դեղն ու թերն ունի։ Մեջբերելով Գոմիդաս Վարդապետի խոսքը, բարեգարդը հայտ է յուրաքանչյուր ժողովրդի փնորոշքի ձերը, մանավանդ փառքն ու քաղաքագրթությունը։ Այն բարերը, որոնք ստեղծվել են հայկական լեռնաշխարհի մեջ բնիկ հայերու կողմէ, նվիրված եղած են միայն հայկական լեռնաշխարհի մեջ տեղի ունեցող երևույթներուն, բնությանը և կենդանիներուն։ Եզրափակելով խոսքը Գինոսյանը հիշեցուց 1993 թվականին Արցախյան պատերազմի ժամանակ քարվաճարի մարտերեն որոշ թերվակներ կապված նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Ամբողջական տեսանույթը հասանելի է մեր YouTube-յան էջին։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարի հետ հանդիպել է Եդկիրանի արտաքին գործերու նախարար Աբդուլլահյանը մեկնած է Մոսկվա Լավրովի հետ բանակցություններ վարելու։ Կգնգալենք, որ Ռուսաստանը գարցականք է և սկայուն մոտեցում գծուցապեր է տարածաշրջանի երկիրներ ու սահմաններուն հնարավոր փոփոխություններու նկատմամբ, իր նախորձակալության փոխանցումամբ լրակրողներուն նշած է Աբդուլլահյանը։ Իրանը այսպիսով կվերահաստատի Հայաստանի հարավի հնարավոր բռնազավթման հավանականությունը։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարութենեն ետք Լավրովը Իրանին հավաստիացուցած էր, որ Հայաստանի հարավը կոմունացիաներու աբաշրջափակումը չի հարված էր երկրի տրանզիտային ու դնդեսական շահերուն։ Սոչիի մեջ Պուտին Էրդողան համաձայնությունների Իրանի մոտ կասկածներ չեն ցկած։ Նոյեմբերի 9-ը ոչ միայն Հայաստանի, այլև ըստեյության Իրանի մեկուսացման ու մասնատման հերանգարի մասին է։ Թուրքիո արդակին գործոց նախարար Մևլութ Չավուշօղլուն ԵԱՀԳ-ի ընդհանուր քարտուղար Հելգա Շմիդտի հետ քննարկած է Արցախի մեջ ստեղծված զգացությունը։ Այս մասին Չավուշօղլուն գրած է Twitter-ի իր էջի վրա։ Ըստ հաղորդակրության, գոմերը քննարկած են նաև Աֆղանիստանի և Ուկրաինայում մեջ դիրոգացությունները։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերտ, Մարտին և Ուրվանահանքներու սահմանային հատվածը գտնվող Քարաչաթաղները Քյովաբարք դարձնելու համար շարք մգազմագերբություններ թիմում ներկայացուցած են ՅՈՒՆԵՍԿՕ-ին։
Ուրֆայնա անկաբետ Աբդուլլա Էրինը ընդգծել է, որ շրջանը կդառնա զբոսաշրջային քրապչության կետրոն, միջակետքի ապրանքանիշ անվանդակ, ինչպես նաև կատարվող աշխատանքներու և ոսկե երանգյունի տարածքին մեջ գտնվելու շնորհիվ։ Հավատալով, որ հարաճիգային տարածաշրջանը գլա ավելի շատ այցելուներով, Էրինը հայտարարած է, որ իրենք կցանկանան ավելի մեծ աշխատանքներ իրականացնել այս ուղությամբ։ 2014 թվականի օգոստոսի 3-ին Շենգալի մեջ իսլամական պետության կողմը իրականացված չարտերեն ետք եզդիները ստիպված եղածեն մեկ օրվա ընթացքին լքել իրենց հայրենիքը և 7 տարի անցկացնել Հարավային Քուրդիստանի ճամբարներուն մեջ։ Այժմ անոնք մեծ չանքեր կգործածեն իրենց բնակավայրը վերադառնալու համար, իսկ հայրենիք վերադարձողները փերկրան կապրին։ Թիլի ձերքավար վերադարձ եզդի գանանցում է մեկը սածե, թեև մեր դունը մնացած է առանց թուր և պատուհան, այնուամենայնիվ մեր դունն է և այստեղ ավելի լավ է, քան վրաններուն մեջ։ Բաշուրի կամ Հարավային, Քուրդիստանի ճամբարներուն մեջ, աբաստանած քաղաքացի մը իր 4 երեխաներուն և գնոց 7 տարի ետք Շենգալ վերադառնալու ուրախությունը գիսելով, այնտեղ անցկացուցած օրերը նկարագրած է։ Սպանտի հրաման իրակորձելու ընթացքին Դաեշի կողմէ սպաննվեցան մեր ընտանիքի 3 տղամարդիկ, իսկ մեր դունեն փախցուցին 6 կնոջ։ Ցեղասպանությունը ուր կամ ովքերու հանդեպալ որտեղի ունենա, թադաբարդելի հանցակործ արարք է։ Արևմտյան Հայաստանը բոլոր առաջաթեմ երկիրներու նման գտադաբարդե եզդիներու թեմ իրակորձված ցեղասպանությունը և գագնգալե մեղավորներուն թեմ արդար Թադաստան, իսկ բնիկ ժողովրդին արդար փոխհատուցում։ Կոմիտասի տարբեր արխիվներուն մեջ բահված ամբողջական քրատարանը հանրության լայն շրջանագին ներկայացնելու նպատակով Վարդապետի թանգարան ինստիտուտին մեջ բացված է Կոմիտասի քրատարանը, եվրոպական լեզուներով քրագանություն ցուցադրությունը։ Հայաստանի կոմպոզիտորական դպրոցի հիմնադրի Կոմիտասի ժառանգությունը եվրոպական քրականության մեջ իր դեսագարար գշիրն ունի, ուստի որոշված է ցուցադրությունը կազմակերպել եվրոպական ժառանգության օրերու և եվրոպական լեզուներու օրվա շրջանագին։ Կոմիտասի քրականությունը ուսումնասիրության ահրելի դաշտ է և չգա բնակավարմը, որուն վերաբերող քիրք չի գտնվի Կոմիտասի քրատարանին մեջ։ Ավաղ, Կոմիտասի անձնական քրատարանը մինչև այսօր չի ենթարկված լուրջ քիդական, մշակութաբանական, մատենագիտական, նույնիսկ երաժշտագիտական ուսումնասիրության։ Ցուցադրությունը կներառի Կոմիտասի տարբեր դարիներու և տարբեր քաղաքներուն մեջ ցերկ բերած բազմաժանր քրականությունը, արգային նոտային քրականություն, երաժշտագիտական ուսումնասիրություններ, ուսումնամեթոդական ցերնարկներ և աշխատություններ, ամսագրեր, գեղարվեստական և այլ քրականություն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս քանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական սոնայար երգ։ Սարովագյան պողջական դարպերագը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։